315 միլիոն դրամ է ծախսվում այս մանկապարտեզի վրա։ Իրանք իրանց տները որ սարքում են, սենց են սարքում։ Ոչ մի դեպքում։ Դե ուրեմն կհայտնվեն սև ցուցակում, մինչև ամսի 1-ը ժամանակ։ 2024 թվի հունիսի 30-ին պետք է հանձնվեր այս մանկապարտեզը։ Հիմի որ թիվն է։ 25 թվի հոկտեմբերի 13-ն է, բա ուր է մանկապարտեզը։ Ժամանակ Աշխատանքը որպես այդպեսին, հա, ասում ենք ավարտված է, բայց թերությունները, օրինակ, գնանք պատագոնիկները, օրինակ, այս ոսկե դրսի։ Սրանք են ծուռ, մուռ, դզելու, ուղղելու եւ այլն։ Պատերը ուղիղ չի եղել։ Հիմա ուցիպլիցիլները որ դրել են, այդ տաքացուցիչները, ինքը պատի հետ ոնց որ սենց գնում է։ Այստեղ էլ է երևում, էլի։ Հարթ չի։ Այս բաներ կա տեղադրելու առանձնացվող։ Նախագծողն ասում է տեղադրեք կլինի, շինարարն ասում է չի լինի, այս էլ պիտի պատին հենված լինի, բայց տեղ չի տալի։ Հիմա այս պիտի ապամոնտաժենք, այս կողմ բերենք, որ տեղավորվի։ Մեծ խնդիրներ չեն, արագ լուծող են, բայց չկա ուր է շինարար։ Հարյուր ժամանակ մի 3, 4, 5 ամիս ոնց որ։ Ընդհանրապես գործ չէին արել։ Փոխանցեք պարոն Ղումաշյան, որ նոյեմբերի 1-ին հայտնվելու է ինքը սև ցուցակում։ Իրան 2 շաբաթ ժամանակ կա այս խնդիրները լրիվ վերացնի, այս մանկապարտեզը հանձնի ու վերջացնի։ Չէ, կհայտնվի սև ցուցակում եւ սև ցուցակն էլ նշանակում է, որ 5 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետությունում ոչ միտեղ էլ որևէ շինարարության մասնակցելու իրավունք չի ունենալու։ Հերիք ինչքան համայնքի ղեկավարը գա այս մանկապարտեզ նյարդեր ու ժամանակ ծախսի, հետ գնա կամ ես կամ։ Մենք ստեղ տեղ հսկող չենք, որ գանք շինարարության տեղ հսկում անենք։ Մենք պատվիրատու ենք։ Ստեղ ես էլ նայելու բանից թվում է չունեմ, պետք է դուրս գանք։ Ամեն ինչ ասել ենք արդեն։